Գրիգոր Տաթևացի ոսկե փորիկ. Մեր Սուրբ Հայր յոթնալույս վարդապետ Գրիգոր Տաթևացու առեղծած գիրքը, որ կոչվում է ոսկե փորիկ. Բարեպաշտ իշխան Մասուտշայի հարցումները և աշակերտ Գրիգորի պատասխանները. Նախ Սուրբ Իրարդության, ապա բանի մարտեղության մասին հավաքված Սուրբ գրքից և ուղղափառ վարդապետներից. Հատոր առաջին գլուխ Ա. Երկնքի արքայության մասին. Երկնքի արքայությունը նման է ագարակում թաքցրած գանձի, Մատթեոս 13:44 ասում է ճշմարտությունը ավետարանում. Արքայություն է անվանվում նախ միասնական անբաժանելի Սուրբ Իրարդությունը, որի համաձայն մարգարեն ասում է. Քո արքայությունը հավետենական արքայություն է, Դան 7:27, և նա ծածկված է անմատչելի լույսով և անիմանալի մեգով։ Երկրորդ, արքայություն է կոչվում նաև Քրիստոս որդի արքայի, որի համաձայն ասում է ապաշխարեցեք, որովհետև մոտեցել է Աստծո արքայությունը, Մատթեոս 3:2-4:17, որովհետև Տերը նաև երկնքի արքայություն տվողն է, և այն արքայությունը թաքնված է մարմնի ագարակում։ Որովհետև Տերը նաև երկնքի արքայություն տվողն է, և այն արքայությունը թաքնված է մարմնի ագարակում։ Եվ այն արքայությունը թաքնված է մարմնի ագարակում։ Երրորդ, արքայություն է կոչվում նաև Քրիստոսի առաջին գալուստը, համաձայն այն խոսքի, թե ձեզ վրա է հասել Աստծո արքայությունը, Մատթեոս 12:28, և այն կոչվում է արքայություն, որովհետև հարությամբ փրկություն և հոգիների առաջին արքայությունը արարեց։ Եվ այն կոչվում է արքայություն, որովհետև հարությամբ փրկություն և հոգիների առաջին արքայությունը արարեց։ Չորրորդ, արքայություն են կոչվում Սուրբ գրքերը և արքայի ավետարանը, համաձայն որի ձեզնից կվերցվի արքայությունը և կտրվի այն այլին, Մատթեոս 21:43, և այն քո ղարկված է օրինակով և առակավոր խոսքով։ Հինգերորդ, արքայություն է կոչում Սուրբ Եկեղեցին, որովհետև բնութենակից վերին արքայությանը, ինչպես ասում է, արքայությունը նման է ուրկանի և բոլոր ազգերի ժողովի, Մատթեոս 13:47, և նա քողարկված է ըստ կյանքի փոփոխման։ Վեցերորդ, արքայություն են կոչում եկեղեցու խորհուրդները, որովհետև արքայությունը կրող է, որի մասին ասում է, արքայությունը նման է խմորի, որ թաքցվեց մինչև ամբողջը խմորվեց, Մատթեոս 13:33,
Եվ այն ծածկված է մարմնական նյութերով։ Վեցերորդ արքայություն են կոչում եկեղեցու խորհուրդները, որովհետև արքայությունը կրող է, որի մասին ասում է արքայությունը նման է խմորի, որ թաքցվեց մինչև ամբողջը խմորվեց, և այն ծածկված է մարմնական նյութերով։ Յոթերորդ արքայություն է կոչվում հավատքը, համաձայն որի երկնքի արքայությունը նման է մանանեխի հատիկի։ Մատթեոս 13:31, որ փոքր է և աճում է ու թաքնված է սրտի մեջ։ 8-րդ արքայությունը կոչվում մարդու հոգին, ըստ այն խոսքի, թե Աստծո արքայությունը ձեր մեջ է կոծկված, Ղուկաս 17:21, և սա կոչվում է արքայություն, որովհետև երկնքի արքայի պատկերն է։ Արքայություն է կոչվում մարդու հոգին, ըստ այն խոսքի, թե Աստծո արքայությունը ձեր մեջ է կոծկված, և սա կոչվում է արքայություն, որովհետև երկնքի արքայի պատկերն է։ Իներորդ արքայություն է կոչվում Տիրոջ երկրորդ գալուստը, երբ մարդու որդին կգա իր արքայությամբ և Սուրբ հրեշտակներով, Մատթեոս 13:41, 16:27, և այն արքայություն է կոչվում, որովհետև արքայության փառքը տալիս է իրեն սիրողներին, և այժմ ծածկված է վարագույրի ետևում հայրական փառքի աջ կողմում։ Եվ այն արքայություն է կոչվում, որովհետև արքայության փառքը տալիս է իրեն սիրողներին, և այժմ ծածկված է վարագույրի ետևում հայրական փառքի աջ կողմում։ Տասներորդ արքայություն է կոչվում նաև երկնքի ժառանգությունը, և նա կոծկված է երկնքում, որ նա աչքը չտեսավ և ականջը չլսեց, Կորինթացիների 2:9։ Արքայություն է կոչվում նաև երկնքի ժառանգությունը, և նա կոծկված է երկնքում, որ աչքը չտեսավ և ականջը չլսեց, որի մասին ասում է եկեք իմ հոր օրնյալներ, ժառանգեցեք աշխարհի սկզբից ի վեր ձեզ համար պատրաստված արքայությունը, Մատթեոս 25:34, իսկ այսպիսի արքայությունն անվանում է թաքցրած գանձ, և քանի որ գանձ է, ուրեմն փարթամություն և հարստություն է։ Դարձյալ այն իրենց մեջ ունեցողների համար շահ և օգուտ է։ Եվ քանի որ գանձ է ապա կուտակված և բազում է, դարձյալ խնդություն և զվարճություն է։ Գանձ է ուրեմն ցանկալի է և սիրելի, և դարձյալ ձեռք բերելի և գործածելի է։ Եվ դարձյալ գանձ է, ապա ուրեմն պատվական է, դարձյալ փրկություն է, ըստ որի օրենքով կմատնվեն և գանձերով կլինի նրանց փրկությունը։ Հասավ իմաստությունն ու Աստված պաշտությունը, Եսայի 33:6, սրանք են արդարության գանձերը, հաստատում եմ արքարեն,
Եվ իմաստությունն այսպիսի գանձը թաքցված է անվանում 4 պատճառով. Նախ, որովհետև շատերին անմաչելի է, ինչպես ճշմարտությունն է ասում, ձեզ տրված է իմանալ արքայության խորհուրդները. Մարկոս 4:11, իսկ նրանց տրված չէ. Գանձը թաքնված է երկրորդ, ապա ուրեմն մնայուն է, ըստ որի ձեզ համար գանձեր դիզեք երկնքում, քանզի ուր ձեր գանձն է, այստեղ էլ ձեր սրտերը պիտի լինեն. Մատթեոս 6:20-21. Իմաստության գանձը թաքցված է երրորդ, քանի որ թաքցրած է, ուրեմն փնտրելի և քննելի է, համաձայն որի ասում է, քննեցեք գրքերը, Հովանես 5:39 հրամայում է Տերը. Քննեցեք գրքերը, հրամայում է Տերը. Իմաստության գանձը թաքցված է չորրորդ պատճառով, քանի որ թաքցրած է, ապա ուրեմն կգտնվի փնտրողների կողմից, քանզի յուրաքանչյուր ոք, ով փնտրի, կստանա, ով խնդրի, կգտնի, և ով դուռը բախի, կբացվի նրա առաջ, Մատթեոս 7:8. Ով փնտրի, կստանա, ով խնդրի, կգտնի, և ով դուռը բախի, կբացվի նրա առաջ. Արդ, ագարակի այս գանձի համար հրամայում է ամենայն ինչ վաճառել և գնել այն ագարակը, Մատթեոս 13:44, որ ամենայն ինչը մերը մեր մեջ և մեր շուրջ եղածը. Նախ այն, որ մերն է, այսինքն մարմինը, հոգին և միտքը. Երկրորդ, որը մեզանում է, այսինքն հաստատուն հավատը, աներկբա հույսը և Սուրբ Սրտից բխած սերը, նախ խոհեմությամբ և արիությամբ, ողջախող ցանկությամբ և արդար առաքինությամբ. Երորդ, որ մեր շուրջն է, այսինքն կյանքի ժամանակը, զգայությունների հանգիստ է, մարմնական բաները, բոլոր ազգականները, հայրը, մայրը, կինը, որդին և այլն. Պարտավոր ենք այդ բոլորը տալ և այսպես Աստծո արքայությունը գնել. Նա է ինձ արժանի, ով կթողնի իր հորը, մորը և ամեն ինչ, ինչպես նաև իր մարմինը, և կառնի չարչարանքի խաչը և կգա իմ հետևից, Մատթեոս 10:37, Ղուկաս 9:23. Որովհետև համաձայն առաքյալի, այս ժամանակի չարչարանքները արժանի չեն հանդերձյալ պարքին, որ հայտնվելու է մեզ, Ռոմացիների 8:18. Ինչպես դու երևում ես որպես լուսովորդի և տվնջան զավակ, վերին Սիոնի հարազատը և ավակ ըստ հոգու, Մասուտ Շահ եղբայր, որ հետամոտ եղար թաքցված գանձին և մեծագին մարգարտին և գտար մի անխոս մարգարիտ, որ գին չունի, ճշմարտությունը մեկ է և չի ճեղքվում ու բաժանվում, այլևս մեկ և միակն է նրան հավատացողների ստացած հարստությունը, իսկ անհավատները, ովքեր չունեն նրան և չգիտեն նրա հարստությունը և չեն հարստանում նրանով, արհամարում և ոտնահարում են այն,
Իսկ անհավատներ, ովքեր չունեն նրան և չգիտեն նրա հարստությունը և չեն հարստանում նրանով արամարում ու ոտնահարում են այն, այս պատճառով ճշմարտությունն ասում է. Մի տվեք սրբությունը շներին և ձեր մարգարիտները խոզերին։ Մի տվեք սրբությունը շներին և ձեր մարգարիտները խոզերին։ Մատթեոս 7:6